Առաջի անգամ փորձում ենք թայլանդական մրգեր, հուսով եմ ինձ նասիլկայով հետո չեն տանի։ Առաջինը կսկսենք այս մրգից։ ChatGPT-ն ասաց, իրան ասում են сахарное яблоко, իսկ թայլանդացիները նոյնա։ Ինքը իրականում շատ քաղցր է, մեջ կա վիտամին C, հեսա փորձենք տենանք լավն ա թե չէ, ոնց որ փրչած յոժիկ լինի իմ կարծիքով։ Մի հատ նայեք ինչքան եմ կլպել, որպեսզի ես մի կտորը փորձեմ։ Իրականում passion fruit-ի պես նուրբ համ ունի, բայց արտահայտված շատ համ չկա։ Կգնահատենք 10-ից 5։ Մյուսը մանգուստինն է, ChatGPT-ն ասաց մեջը կա վիտամին C, B խմբի վիտամիններ, մագնի, կալցի, այսինքն ավելի օգտակար է, բայց մի հատ բայց կա, զգուշ պետքա բացենք, որովհետև եթե սոկը ընկավ մեր շորի վրա, լաքան չի անցնի։ Գնացինք։ Սա ինքը այսպես տեսք ունի, կարմիր, տենաս համով ա, ցախադարել։ Ես սխալ եմ բացում։ Երեխեք, վերջապես բացեցի։ Ինքը այսպես տեսք ունի, ոնց որ սխտոր լինի, եկեք փորձենք։ Իրականում շատ համով է, քաղցրաթթվային համ ունի, գնահատում եմ 10-ից 10։ Մյուս էս մեծ կարմիր գիգանտ խաղողն է։ Հիմա կասեք, դե Հայաստանում է կա խաղող, ես առնում, բայց մեկը սա թայլանդական խաղող է, կարելի ասել։ Մեջը պարունակում է վիտամին B, C, A, կալի։ Հիմա եկեք փորձենք, արդյոք մեջի վիտամինները համապատասխան է իր համին։ Եղեք, ոնց որ լինի խաղողի տնալ, փուչիկ մեջը ջրով, շատ մեծ կորիզներով, մի քիչ խաղողի համ կա, բայց դե խաղող չի իմ համար սա, կգնահատենք 10-ից 5։ Իսկ դու միացիր իմ էջին, որովհետև մյուս խաղողի փոխարեն փորձարկելու ենք տարականներ ու ճուճուներ։